Ստիկանապետի նշանակումը միանշանակ չի ընդունվել ցանցերում, արդեն քննադատում են դες այդ որոշման համար։ Այո, դե պարզ էր, որ որևէ ոստիկանապետի որոշում միանշանակ չեր ընդունվելու, ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն ոստիկանության պետի պաշտոնում պետք է նշանակվել ոստիկանության համագործող համակարգից որևէ մեկը, եւ պարզ էր, որ որևէ նշանակում միանշանակ գնահատականի չէր արժանանալու, եւ ես ինչպես եւ խոստացել եմ այսօր այդ թեմայով մեր հանրության հետ զրույց կունենամ եւ կփորձեմ բացատրել։ Այս նշանակումներ ունեցել եք, օրինակ առաջին կադրային փոփոխությունները, Լևոն Երանոսյանը միշտ վիճելի կադր է եղել հանրության։ Լևոն Երանոսյանի հարցը վարչապետի տիրույթում է եւ բնականաբար պարոն Փաշինյանը, այո, իհարկե Լևոն Երանոսյանը կազատվի ոստիկանության զորքերի։ Գիտեք, պատիժները այսպես արձանագրենք, հա, այն պատիժները, որոնք վարչապետի տիրույթում են եւ դրա համար կլինեն հիմքեր, կիրականացվի մյուս մասերով, ես արդեն ասացի, որ չեմ կարող միանգժամանակ լինել վարչապետ, քննիչ, դատախազ, դատավոր, կոնկրետ եթե առիթներ լինեն, քննություն կիրականացվի եւ բոլոր հարցերին պատասխան կտրվի։ Եթե դուք կոնկրետ ներողություն, եթե դուք կոնկրետ դեպքեր նկատի ունեք, այո, եթե կան կոնկրետ դեպքեր, ես հիմա դժվարանում եմ ասել, թե դուք ինչ կոնկրետ դեպքի մասին եք ասում, բայց ամեն ինչ կարող է այլ նշանակումներ կադրեր արդեն բարձ են առաջ, այսօր ինչ նշանակում է կոալիցիան կառավարություն ստեղծելու մասին քննարկումներ եղել են, կարծես 4 փորձել պետք է նրանց դրամատրել։ Ոչ թե կոալիցիոն, մենք ասել ենք, որ համաձայնության կառավարություն ենք նշանակելու, այո, կարող եմ ասել, որ այսօր Դավիթ Տոնոյանը կնշանակվի պաշտպանության նախարար եւ մյուս նշանակումներ նույնպես առաջիկան։ Որ պորտֆելները կտրամադրեն Ծառուկյան Դաշինքին, արդեն նման։ Մենք կադրային լավագույն լուծումները պետք է գտնենք եւ Ծառուկյան Դաշինքը իհարկե ներգրաված կլինի կառավարության։ Իսկ դաշնակցությունը դաշնակցության հետ քննարկումներ շարունակ։ Պարոն Փաշինյանը ժամանակավոր է հաղորդակելով ստեղծված իրավիճակին, ասել էր, որ արդեն վարչապետի կարգավիճակում դուք չեք կարողանա հանրային ճշմարան միջոցով, հա, օրենքները մեծամասնության ընդունել, դա այսինքն դա գործադրվի որպես առանձին ճնշում, տարբեր թևերի վրա ճնշում։ Ինչպես քանի դեռ կա հանրային աջակցություն, այդ հանրային աջակցությունը լիարժեք կօգտագործվի երկրի զարգացման նպատակով, որ պահին չի լինի հանրային աջակցություն, այդ պայծ սկսած ես կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության։ Այն արտահայտ ընդդիմությունները շարունակում են մնալ ձեր հաջորդ կետը։ Եկեք պայմանավորվենք այսպես, այն ինչ որ հայտարարվել է պաշտոնապես, ուրեմն դա շարունակվում է։ Բայց եթե կառավարության ծրագիրը հաստատվի, արդեն արտահայտ ընդդիմությունների հնարավորությունը ստեղծյալ չի լինելու։ Կան շատ հնարավորություններ, կան, եթե դուք համադրությունը ուշադիր կարդաք, նա կարծում եմ կտեսնեք, որ այդ հնարավորությունները կան։ Իմ ժամանակած ղեկավարին կողմնորոշումներ տվել եք Սերժ Սարգսյանին, ինչ կարգի բնակարան նոր։ Չէ, ոչ թե կողմնորոշումներ, ես կարծում եմ, որ լուծումները պետք է լինեն համարժեք այն լուծումներին, ինչ կիրառվել է Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի դեպքում։ Այս Սարգսյանի ռոպումները եւս ուսուցիչ։ Այո, արդեն ինչ։ Դե քննարկումների արդյունքում կորոշենք տրամաբանական, ամենասեղ, բայց տրամաբանական ժամանակ։ Նոր ընդհանրական օրենսդրությունը մտադիր է ծրագիրը տապալել ազգային կառավարության։ Ոչ, մտադիր չեմ ծրագիրը։ Ինչպես պետք է, որ նա այդ հնարավորությունը։ Ժորժան, սցենարները համադրության մեջ դե չի ուզում, գիտեք, որոշումները կայացնում է հանրությունը եւ հանրությունը կայացնի որոշումը։ Նոր ընդհանրական օրենսդրությունը հետ կապված ասեմ։ Այս պահին այդ հարցին Սփյուռքի նախարարը ոչ չի շարունակում։ Ինչ Սփյուռքի այս պահին մենք կառավարության կառուցվածքում փոփոխություններ անելու պլան չունենք եւ չենք էլ հասցնի ֆիզիկապես, բայց Սփյուռքի այդ հարաբերությունները շատ կարեւոր են եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ նախարարությունը գործի ոչ միայն Սփյուռքի եւ հայապահպանության շրջանա
հիմնակներում, այլև դա պետք է հայրենադարձությունը կազմակերպող և հայրենադարձության աջակցող հիմնական ուղակը լինի շնորհակալություն։ Спасибо.